vermezse aydın ve kolegan mesleğim yılında ve kusatılması da hiçbir karlığı nasıl vermem bir Lerman aslında mesela kampik ya çok sonuçlar alınır ya çok Lerman aslında bir antalya işte nasıl bir patlı Yeah.
միջազգային կունդ կամ առաջին համաշխարհային պատերազմի պատասխանատվությունը կամ դերակատարությունը ունեցող երկրների կոնսենսուսային համաձայնեցված լռության պրոդուկտ է։ Եվ այս պրոդուկտի ընթացքում, այդ լռության ընթացքում տեղի էին ունենում զարգացումներ, որոնց մասին աշխարհը քիչ գիտեր և հիմնականում ավելի ուշ է իմանում, այդ թվում օրինակ այնպիսի բաներ, ինչպես Թուրքիայի գերեզմանական թվականներից սկսված ժողովուրդների տեղաշարժերը, բանի արսովները, նույնիսկ ապրելով ընդունված արևելյան քրդախոս տարածքներից դեպի թրքախոս տարածքներ տեղափոխությունները, Դերսինի մաքուր ցեղասպանությունը, որ իրականում հայ ալևիական է, Դերսինը մի առանձին կղզյակ էր, որտեղ հրկված հայերից կարևոր զանգված կա, ասեմ, որ 37-38 թվականներին Դերսինը դա նույնիսկ հայ քահանակ էր, հայ եկեղեցի կա, եւ հայերեն խոսք կա, ինչը ընդհանրապես թուրքական գավառներում այդ հիմնարկում պատմական Հայաստանի տարածքում դուրին բացարձակված էին։ Եվ նրանք բոլորը զնդացան 37-38 թվականների ջարդում, եւ աշխարհը դիմեց, աշխարհը չէ խոսում այս մասին։ Ընդհանրապես Դերսինի մասին առաջին գիրքը հրատարակվել է Կարիերին Դերսինցի մեկի կողմից գրածու հակ մնացել։ Դերսինի մասին առաջին քիչ թե շատ հետազոտական աշխատանք 1980-ական թվականներից հետո աշխարհը կոնսենսուսային ուղղություններ կատարում, ինչ է կատարվում մի տարածքում, որը շատ զգալիորեն ես կարծում եմ փոխել է 21-րդ դարի աշխարհի ընթացողությունը։ 30-ական թվականների շրջանում եմ գտնում եմ զուգահեռ նաև Գերմանիայում նացիզմը զարգանում, ընդհանրապես ֆաշիզմը, ԽՍՀՄ-ում ստալինիզմը ավելի ու ավելի և քեմալիզմը Թուրքիայում, որի վերաբերյալ սովորաբար նույնիսկ մինչև այսօր ավելի հաճախ խոսում են դեմոկրատական փոփոխությունների մասին։ Ինչ էր արել Քեմալը, կանանց բոլորի շատրան հանել էր, համակտորի շրապարտերի պարտադրել շրապարում անգամ, ժողտերներում ասում էր, որ մենք աղբերություն ենք, ընկերություն ենք, բոլորս իրար հետ հավասար ենք և լավ ենք, ու այդտեղից դուրս էր գալիս, ու ասում էր, այո, Սուննի Իսլամը, մենք աշխարհի երկիր ենք, բայց Սուննի Իսլամը Թուրքիայի ընդունության հիմնական արմատական երևույթն է, և այդպես էլ երկիրը գնում, թուրքերեն լեզու Սուննի Իսլամ։ Եվ ուզում եմ հիշեցնել այն, որ Ռոզանի կոնֆերանսը իբրև լավանաձև ընդունեց, և մենք բոլորս ասում ենք Թուրքիայում ազգային փոքրամասնություն, ազգային փոքրամասնություն դեռ չկա։ Եվ ուզում եմ բոլորս այժմ, լիքը նույնիսկ ակադեմիական գրականությունում է այս բառը գնում, Թուրքիայում ազգային փոքրամասնություն Ռոզանի համաձայնագրում չի ընդունվում, այնտեղ կա ոչ մանրամասնական փոքրամասնություն, ազգային փոքրամասնությունը էթնիկական տերմինի հետ առնչությունում է, ոչ մանրամասնական փոքրամասնությունը, կրոնական, մի երկիր, որը Քեմալը աշխարհի կեր հայտարարում կրոնական կապ չունի, ի՞նչ կապ ունի դեպքում ոչ մանրամասնական փոքրամասնություն երևույթը, բայց կապ ունի, շատ կարևոր կապ ունի, ես ուզում եմ, որ սա մենք հիմա տեսնենք, սա նույն ցեղասպանության առավել ժառանգություն է, մինչև այսօր Ստամբուլում հայկական որևէ դպրոցում ոչ քրիստոնյա հայի երեխա դպրոց չի կարող գնալ, նա պետք է փաստաթուղթ տանի, որ ինքը մարմնական փոքրամասնության զավակ չէ, մարմնական մեծամասնության զավակ չի, որ ինքը քրիստոնյա է, կրթության բաժնի ամենտարիստում է ընդունված մասնակիցների, եթե դպրոցը ընդունի մարմնական ընտանիքի զավակ, դպրոցը պետք է հետապնդման ենթարկվի օրենքում, սա այսօր է, դուք նկատում ունեցիք, որ այս օրենքի ընդունումը որքան ավելի բարդ է ստուգումների և մարդկանց վիճակը, այսինքն իսլամացած մարդը քրիստոնյան ազգային պատկանելություն չպիտի ունենա, մենք չենք կարող Թուրքիայում իսլամացած հայ ունենալ թուրքական օրենքներով, թուրքական օրենքներով իսլամացածը թուրք է, մարմնական, նա ազգային այլ պատկանելություն չի կարող ունենա, և օրինակ հենց հիմա Ստամբուլի հայկական համայնքում հենց բանավեջ կա, շատ ցավ կա, որ իսլամացած բազմաթիվ հայեր ուզում հայկական միության անդամ լինել, դեռ չեն կարող օրենքով հայկական ազգային միությունները քրիստոնյա հայերի համար են, այսինքն ոչ մարմնականների համար են, և ես ուզում եմ մենք տեսնենք, այսինքն 100 տարի
ինչպես է շարունակվում ամենատարբեր ձևերով ցեղասպանության դրսևորումները, թե օրենքներով, թե սոցիալական միջավայրով, թե ելույթներով, և թե կոնկրետ գործողություններով, և թե ինչպես ցեղասպանությունը իրականացնողների, կատարողների գործողությունների ժառանգները շարունակում են իրականացնել գործողություններ առիմարդկանց ժառանգների նկատմամբ որոնցով։ Հիմա ես սա ուզում եմ ձեզ կոնկրետ ցույց տալ, ես չեմ կարող ոչ մի ձեզ սկզբին հասնել, լավ չեմ հասկանում, ես գործի հետ վարվելու դեպքը, բայց առաջին էջում կա մի հատ աղոթքի տեքստ, ճանա՞։ Այո, այսպես դիտանա, սա ավերևի հետ են տալիս, ուրեմն 2011 թվականին, Այստեղ նստած Հրանուշ Հովհաննիսյանի հետ ուղղակի մենք խարգերթում գրանցեցինք, եղանք մի ընտանիքում գրանցեցինք մի պատմություն, մի կրոջ պատմություն, որի մայրը հայր եղել, դրագետ մարդ եղել մայրը, ընտանիքը ամբողջովին ցեղասպանվել էր մայրը, պահեր տրվել ասենք իր հոր աշխատողներին, հետո ուրեմն այդ աշխատողներից մեկը կուրդի հետ ամուսնացրել էին, կուրդը կնոջ ընտանեկան ունեցվածքը կարողացել էր կադաստրով իր վրա սեփականություն դարձնել և երեք երեխաներ ունեցող կնոջը տնից դուրս էր արել առանց կինը, որ պատում էր այս կնոջ զավակը, այս կինը մաքուրդ հորից էր, ուրեմն այդ հորից, որ անել էր իր մորը, և հայ մորից էր, ու շատ-շատ ծանր ապրումներով արգասրը, և իր միջոցում նաև կարող է միջանաչել, ինչպես ցեղասպանության, այսինքն ես նույնիսկ ցեղասպանությունից հետո բարել եմ դժվարությամբ ասում, բայց կոնկրետ գործողությունները ավելի ավելի փափուկ վիճակի անցնելուց հետո, ինչպես քաղաքակրթական անցյալն ապրեցին, այն մարդիկ, ովքեր ֆիզիկապես կրկվել են, այսինքն կրթված մարդկանցից, 3-4 լեզուի մածող մայրերի զավակները զրո գրագիտություն ունեին, նրանք ընդհանրապես որևէ այդպեն չի գիտեին, մայրերը վախենում էին իրենց հայրենայրում, բեն ամենից սովորեցնել, որ թե դա իրենց երեխաների համար ավելի մեծ վտանգ էր, հայերեն լեզվի և հայրենայրում բենի իմացությունը նրա միշտ դնում է թշնամու արդենքի վիճակում, նրա տանգրդնով հասերության կորեց։ Ահա այսպիսի մտեղ հինը մեզ պատմից ունիք մի հայերեն ամոտ ուզում եմ հիշեցնել, սա 2011 թվականն է, համարյա 100 տարի անց է, և այդ հայերեն ամուսինը պահում է բարձի մեջ գաղտնի, որ ոչ մեկը չմար, մեզ որպես գաղտնի էր ասում այս պատմությունը, և ասում եմ, որ այդ աղոթքը հայերեն ջերմ ացնում, պահում, բայց աղոթքի պատմությունը ցեզ չեմ ասի, որտեղ վտանգի դակ կդնեմ մարդկանց, չեմ կարող ասել, ուղղակի պատմում եք, թե ինքը ինչ կարող է կանց, և ինչ բարոյական և իրանց հայի հետ կապի, բայց ցավոք հայերին ինքը չի կարող կարդալ, և եթե դիներ թուրքերը նույնպես չեն կարող անակարդալ, ու մեր ոչ վրազով չի կարդում, և ինքի համար մեզ դարունցունի ու վերադարվել թե մայր անգատ է, ինչպես իրենց գրագետ մայրերի սերնդից, իրենք բոլորը դարձան այսպիսի ոչ գրագետ սերնդ։ Մենք կտանք այդ աղոտքի տիրոջը Խարպերտում, Անուշի հետ, զրուցեցինք Յուսուֆի հետ, Յուսուֆը իսլամացած է, այս իսլամացած հոր ընտանիքին 38 թվականի դրսի ու ջարդերի ժամանակ ակսոր է, հայրը, որը նույնպես ժամանակ են գրագետ է Յուսուֆին, ինքը գրագետ չէ, հայրը, բայց երեխեն թողել են, հայրը մեկնելուց առաջ հայերին լեզու մի աղոթք է գրել, և տվել է որդյունում որպես տրավիսման, որպես պաղապա։ Անուններ հարսի բոլորը արդեն իսլամացած էին, սա Թուրքիայի մեթոդներից մեկն է այսպես ներքին ցեղասպանությունը շարունակելու, տղամ պահել էր աղոթքը, բայց միշտ վախեցած, հայերեն լեզվով գրած թուրքը, որի մեջ ինքը չի գիտի ինչ է, ինքը գիտի, որ հայրասիրել է դա աղոթքը։ Եկա ժամանակ պահել է և արդեն շատ հիմա շատ օգտվարվում։ Մի խոսքով շատ տանջվել է ուզացել և բոլոր հայեր ուզումին այդ աղոթքից, ովքեր գիտեին իրենց ներքին ցանցային։ Եվ Յուսուֆը այդ աղոթքը նախ փորձել է գտնել մեկը, որ հայերեն գիտի և կարող է թուրքերեն թարգմանել։ Թարգմանել կար թուրքերեն, որ աղոթքը հասկանան ինչի մասին է, չի կարողացել, որտեղ գտած
Պրոֆեսորը իրեն ասել է, որ սա մի աղոթք է, որ մենք հայերեն է հասկանալի, իրեն թարգմանելու դեպքում ոչ մեկը չի հասկանա։ Այդ աղոթքի տեքստը ես իմ ուզում եմ ձեզ ցույց տալ, բայց ինչպես տեսնում եմ, լավ, ուծի համերգի քրտեղա։ Եվ ինքը սկսել է հայերեն տարելով ներողություն հայերեն, այսինքն տեքստը թուրքերեն տարելի վերածելով, որ ունի մարդիկ կարդալ, այդ տեքստը այս կնոջ մասին է։ Այսինքն է, որ աղոթքը բացի մեջ մինչև ռուսան մինչև այսօր 2019 ինքը արդեն բավական տարիքով է։ Եվ ուրեմն սա մեր Խարբերդի աղոթքը, որը Խարբերդի բոլոր 0.25% արյուն ունեցող, 50% արյուն ունեցող բոլոր հայերի բարձերի մեջ փոխանցվում է մեկից մյուսին արդեն տարի։ Սա հայերեն տեքստն է, որի լամիներեն տարելով կա, ուղղակի տարադարձած ոչ թե թարգմանած, որը մարդիկ կարծում են առաջ հասկանալու, թե աղոթքը ինչ է։ Եվ ես ընդհանրապես համար ժամանակը սուղ է, այս աղոթքի օրինակը բերելով ուզում էի պատմել, թե ինչպես են տարբեր վիճակներում հայտնված, բայց գավառներում ապրող Թուրքիայի գավառներում ապրող հայերը, որոնք միշտ վտանգ են տակել և ապրում են իրենց դայքների կամ նրանց զարադրելի նույն ագրեսիվ վարքի հարևանությամբ, փորձում սփոփանք թարիսման գտնել այս կարգի մշակույթի դրսևորումներում։ Շատ շնորհակալ եմ ձեզ, հանդես ձեզ։